Աշխարհում ամեն րոպե ինչ-որ մեկը կորցնում է աթոռից ինքնուրույն վեր կենալու ունակությունը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով 60 տարեկանից հետո մարդը յուրաքանչյուր 10 տարին մեկ կորցնում է մկանային զանգվածի 3-ից մինչև 8%-ը։ 80 տարեկանում շատերը կորցնում են մկանների մինչև 40%-ը, որն ունեին 40 տարեկանում։ 40%-ը գրեթե կեսն է։ Եվ ահա թե ինչն է ապշեցուցիչ։ Տարեցների համար ֆիթնեսի ինդուստրիան տարեկան աճում է 12%-ով։ Ավելի շատ դահլիճներ, ավելի շատ մարզիչներ, ավելի շատ տեսանյութեր մարմնամարզությամբ, իսկ մկանները շարունակում են հալվել։ Մարդիկ ավելի շատ են մարզվում, բայց մկաններն ավելի արագ են կորցնում։ Ֆիթնես ինդուստրիան աճում է, իսկ սարկոպենիան զարգանում է։ Վարժությունները շատանում են, բայց ուժը հեռանում է։ 2017 թվականին Սասարիի համալսարանի իտալացի գիտնականների մի խումբ ժամանեց Սարդինիա կղզու լեռնային գյուղերից մեկը։ Նրանք փնտրում էին այն հարցի պատասխանը, որը տասնամյակ շարունակ տանջում էր գերոնտոլոգներին. ինչու է հենց այստեղ ապրում մոլորակի երկարակյաց տղամարդկանց մեծամասնությունը։ Եվ նրանք հայտնաբերեցին մի ապշեցուցիչ բան. 92-ամյա հովիվը Ջուզեպպե անունով, ով կյանքում երբեք մարմնամարզություն չէր արել, մարզասրահ չէր գնացել եւ չգիտեր ֆիթնես բառը, ուներ առողջ 50-ամյա եվրոպացու մկանային զանգված եւ բռնելու ուժ։ Ընդ որում նրա հարևանը Միլանից 65-ամյա մի նախկին բանկիր, ով թոշակի անցնելուց հետո տեղափոխվել էր գյուղ եւ ամեն առավոտ համացանցի տեսանյութերով վարժություններ էր անում, 3 տարվա ընթացքում կորցրել էր մկանային զանգվածի 15%-ը։ 15% 3 տարվա ընթացքում, չնայած նրան, որ ամեն օր մարզվում էր։ Իսկ հովիվը, ով պարզապես արածեցնում էր այծերին եւ չէր մտածում առողջության մասին, տասնամյակ շարունակ պահպանել էր մկանները։ Սա կոչվում է սարդինիացի հովիվի պարադոքս, եւ այն գլխի վեր շուռ է տալիս այն ամեն, ինչ մեզ պատմում էին մկանների պահպանման մասին։ Իմ անունն է բժիշկ Արամ Գրիգորյան, 34 տարի ես զբաղվում եմ գերոնտոլոգիայով եւ վերականգնողական բժշկությամբ։ Այս տարիների ընթացքում ես տեսել եմ հազարավոր պացիենտների, ովքեր ամեն ինչ ճիշտ էին անում, բայց կորցնում էին մկանները, եւ հազարավորների, ովքեր առանձնապես ոչինչ չէին անում եւ պահպանում էին իրենց ուժը մինչեւ խորը ծերություն։ Այսօր ես ձեզ կպատմեմ բնական շարժման 3 ռիթմերի մասին, որոնք որոշում են ձեր մկանները կաճեն, թե կքայքայվեն։ Բայց նախ մի պատմություն, որն ընդմիշտ կփոխի ձեր պատկերացումները մարմնամարզության մասին։ 7 ամիս առաջ ինձ մոտ եկավ Անահիտ Պետրոսյանը, անունը փոխված է, 64 տարեկան, նախկին ֆիզկուլտուրայի ուսուցիչուհի, ամբողջ կյանքում ակտիվ, սպորտային, գիտակ։ Թոշակի անցնելուց հետո նա որոշեց չհանձնվել։ Ամեն առավոտ 30 րոպեանոց մարմնամարզություն, կքանիստեր, կռացումներ, ոտքերի ճոճումներ, ամեն ինչ այնպես, ինչպես սովորեցրել էին, ամեն ինչ այնպես, ինչպես գրքերում է։ 2 տարի անց նա նկատեց, որ ավելի է թուլացել, ոտքերը չեն պահում, ձեռքերը դողում են, երբ պայուսակ է տանում։ 3-րդ հարկ բարձրանալը փորձություն է։ Նա եկավ ինձ մոտ հուսահատված. բժիշկ, ես ամեն օր մարզվում եմ, ինչու եմ ես թուլանում։ Ես չափեցի նրա մկանային զանգվածը։ 11%-ը աղետ է, դա ավելին է, քան 10 տարվա միջին կորուստը նրանց մոտ, ովքեր ընդհանրապես չեն մարզվում։ Նա ամեն օր մարմնամարզություն էր անում եւ մկաններն ավելի արագ էր կորցնում, քան թե պարկած լիներ բազմոցին։ Այս տեսանյութի վերջում դուք կիմանաք, թե ինչ մենք փոխեցինք եւ թե ինչպես 6 ամիս անց նրա մկանային զանգվածն աճեց 4%-ով։ Ոչ թե դադարեց կորուստը, այլ աճեց 64 տարեկանում, առանց որևէ կքանիստի։ Բայց 3-րդ ռիթմը ձեզ կզարմացնի ամենաշատը։ Այն այնքան պարզ է, որ հիմարություն է թվում, եւ հենց դա են անտեսում բացարձակապես բոլորը։ Ստոպ, նախքան շարունակելը արեք մի պարզ բան, հիշեք ձեր երեկվա առավոտը, ինչ էիք անում արթնանալուց հետո առաջին 1 ժամվա ընթացքում։ Արդյոք մարմնամարզություն արեցիք, ինչ վարժություններ, քրտնեցիք, արդյոք ձեր շնչառությունը արագացավ։ Եթե այո, ապա հնարավոր է, որ դուք ինքներդ ձեզ վատություն եք անում, այլ ոչ թե լավություն։ Նույնիսկ եթե դա օգտակար է թվում, նույնիսկ եթե դա անում եք շատ տարիներ, հիմա կբացատրեմ ինչու։ Եկեք սկսենք նրանից, թե ինչու առավոտյան մարմնամարզությունը կարող է քայքայել մկանները։ Շատերը կարծում են, որ վարժություններն օգտակար են, պետք է օրը սկսել ակտիվությամբ, մարմնամարզությունը էներգիայով է լիցքավորում։ Իրականում դա ճիշտ է, բայց կա մի նրբերանգ, որը փոխում է ամեն ինչ։
Մկանները չեն աճում վարժությունների ժամանակ, դրանք աճում են հանգստի ժամանակ։ Երբ դուք կքանիստ եք անում, դուք միկրովնասվածքներ եք ստեղծում մկանային մանրաթելերում, փոքրիկ պատրվածքներ։ Սա նորմալ է, բայց հետո օրգանիզմը պետք է դրանք վերականգնի, եւ ոչ միայն վերականգնի, այլև մկանը ավելի ուժեղ դարձնի։ Սա կոչվում է գերկոմպենսացիա, ֆիզիոլոգիայի հիմնական սկզբունք։ Խնդիրն այն է, որ վերականգնման համար ռեսուրսներ են պետք՝ սպիտակուց կառուցելու համար, հորմոններ ազդանների համար, ժամանակ գործընթացի համար։ Եվ հատկապես կարևոր է, թե օրվա որ պահն է դա տեղի ունենում։ Առավոտյան արթնանալուց հետո առաջին 2 ժամվա ընթացքում արյան մեջ կորտիզոլի մակարդակը առավելագույնն է։ Կորտիզոլը ստրեսի հորմոն է։ Այն անհրաժեշտ է, որպեսզի արթնանանք։ Առանց դրա մենք մահճակալից վեր չէինք կենա, բայց կորտիզոլը նաև կատաբոլիկ հորմոն է։ Կատաբոլիկ նշանակում է քայքայող, այն տրոհում է հյուսվածքները բաղկացուցիչ մասեր, այդ թվում մկանային հյուսվածքը։ Երբ դուք ինտենսիվ վարժություններ եք անում առավոտյան, կորտիզոլի պիկի ժամանակ, դուք հորմոնալ ստրեսին գումարում եք ֆիզիկական ստրես, օրգանիզմը կրկնակի հարված է ստանում։ Պատկերացրեք շինհրապարակ, բանվորները գալիս են առավոտյան, պատրաստ կառուցելու, բայց հանկարծ նրանց ասում են մենք նյութերի դեֆիցիտ ունենք, քանդեք հին շենքի մի մասը աղյուսների համար, կառուցելու փոխարեն սկսվում է քայքայում, այսպես է աշխատում օրգանիզմը ինտենսիվ առավոտյան ծանրաբեռնվածության ժամանակ։ Գլազգոյի համալսարանի հետազոտությունը, Journal of Physiology ամսագիր 2019 թվական։ Գիտնականները 1 տարի շարունակ հետևել են 60-նանց մարդկանց 2 խմբի։ 2 խմբերն էլ անում էին նույն վարժությունները։ Մի խումբը արթնանալուց հետո առաջին 2 ժամվա ընթացքում, մյուսը ժամը 14-ի եւ 18-ի միջև։ Արդյունքը, նրանք ովքեր մարզվում էին առավոտյան, կորցնում էին մկանային զանգվածը 34%-ով ավելի արագ, 34%, միևնույն վարժությունների դեպքում, միևնույն սնվելու դեպքում։ Տարբերությունը միայն ժամանակի մեջ էր, առավոտն ընդդեմ օրվա, եւ առավոտը պարտվեց ջախջախիչ հաշվով։ Իսկ ինչ էին անում սարդինիացի հովիվները։ Նրանք ընդհանրապես մարմնամարզություն չէին անում, արթնանում էին լուսաբացին, դանդաղ հավաքվում էին, խմում սուրճ, ուտում հաց ու պանիր եւ միայն 2-3 ժամ անց այծերի հետ դուրս էին գալիս սարեր։ Նրանց առավոտը մեղմ էր, ոչ մի ստրես, ոչ մի կքանից։ Ինտենսիվ ծանրաբեռնվածությունը սկսվում էր ավելի ուշ, երբ կորտիզոլն արդեն նվազում էր։ Նրանք չգիտեին հորմոնների մասին, բայց նրանց ապրելակերպը իդեալականորեն սինխրոնիզացված էր կենսաբանական ռիթմերի հետ։ Եկեք ամփոփենք առաջին արդյունքը։ Ինչ իմացանք։ Առաջինը, մկաններն աճում են ոչ թե վարժությունների ժամանակ, այլ վերականգնման ժամանակ։ Սա կոչվում է գերկոմպենսացիա։ Երկրորդ, առավոտյան կորտիզոլն առավելագույնն է։ Ինտենսիվ վարժությունները արթնանալուց հետո առաջին 2 ժամվա ընթացքում արագացնում են մկանների քայքայումը 34%-ով։ Երրորդ, սարդինիացի հովիվները պահպանում էին մկանները ճիշտ ռիթմերի շնորհիվ՝ մեղմ առավոտ, ակտիվ օր, աստիճանական երեկոյան դանդաղում։ Հիշեցիք, հիմա կվերլուծենք 3 ռիթմերը մանրամասն։ Ռիթմ առաջին, շարժման ցիրկադյան ռիթմ։ Ստոպ, դրեք ձեռքը դաստակին, զգացեք պուլսը, սա ձեր ներքին ժամացույցն է, այն տկտկում է հենց հիմա եւ այն որոշում է, թե ինչպես են ձեր մկանները արձագանքում ծանրաբեռնվածությանը։ Մարմնի յուրաքանչյուր բջջում կան գեներ ժամացույցներ, որոնք միանում եւ անջատվում են օրվա որոշակի ժամերին։ Դրանք կարգավորում են հորմոնների արտադրությունը, ֆերմենտների ակտիվությունը, նյութափոխանակության արագությունը։ Այն, թե ինչպես են մկաններն արտագանքում ծանրաբեռնվածությանը, նույնպես կախված է ժամանակից։ Տարբեր ժամերին նույն ծանրաբեռնվածությունը տալիս է միանգամայն տարբեր էֆեկտ։ Սթենֆորդի երկարակեցության կենտրոնի հետազոտությունը, Cell Metabolism, ամսագիր 2020 թվական։ Գիտնականները 2 տարի շարունակ հետևել են 60-անց մարդկանց մի խմբի։ Արդյունքը, նրանք, ովքեր բաշխում էին ֆիզիկական ակտիվությունը ցիրկադային ռիթմերին համապատասխան, պահպանում էին մկանային զանգվածը 41%-ով ավելի լավ։ 41%-ը տարբերությունն է անկախության պահպանման եւ հաշմանդամի սայլակի միջև։ Պատկերացրեք ալիք։ Առավոտյան այն բարձրանում է մեղմ, ինչպես մակընթացություն։ Օրվա կեսին հասնում է պիկին, երեկոյան սահուն նվազում է։ Եթե դուք շարժվում եք այս ալիքի ռիթմով, մարմինն աշխատում է արդյունավետ։ Եթե հակառակ, դուք քայքայում եք այն, ինչ փորձում եք կառուցել։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Առավոտը արթնանալու ժամանակն է։
ձգվել անկողնում, դանդաղ վեր կենալ, թեթև զբոսանք։ Ոչ մի ինտենսիվ վարժություն առաջին 2 ժամում։ Օրվա կեսը ժամը 12-ի և 18-ի միջև լավագույն ժամանակն է ակտիվության համար։ Աստիճաններով բարձրանալը, աշխատանք այգում, զբոսանք արագ տեմպով։ Երեկո դանդաղելու ժամանակ, թեթև ձգումներ, հանգիստ քայլք, նախապատրաստում քնին։ Ռիթմ երկրորդ, պոստուրալ ռիթմ, հենց այն մեկը, որը կզարմացնի ձեզ ամենաշատը։ Պոստուրալ ռիթմը մարմնի դիրքի փոփոխության հաճախականությունն է օրվա ընթացքում։ Որքան հաճախ եք դուք ոտքի կանգնում, նստում, փոխում դիրքը։ Հովիվը սարերում անընդհատ փոխում է դիրքը, քայլում է արահետով, կանգ է առնում, նստում է, ոտքի է կանգնում, կռանում է, շրջվում է, կքանստում է։ Օրվա ընթացքում 300, 400, 500 դիրքի փոփոխություն։ Յուրաքանչյուր փոփոխություն մի փոքր ազդանշան է մկաններին։ Միացեք, աշխատեք, դուք պետք եք։ Իսկ ժամանակակից մարդը վեր կացավ մահճակալից, նստեց նախաճաշելու, նստեց մեքենա, նստեց աշխատավայրում, նստեց ճաշելու, նստեց տրանսպորտում, նստեց հեռուստացույցի առաջ, պառկավ քնելու։ Քանի դիրքի փոփոխություն՝ 15, 20, գուցե 30, տարբերությունը 10-15 անգամ է։ Միսուրիի համալսարանի հետազոտությունը, Diabetes ամսագիր 2018 թվական։ Գիտնականներն ուսումնասիրել են գեների ակտիվությունը մկաններում։ Արդյունքը՝ 60 րոպեից ավելի նստելը առանց ընդմիջումների նվազեցնում է մկանների աճի համար պատասխանատու գեների ակտիվությունը 40%-ով։ 40%։ Պարզապես այն պատճառով, որ մարդը նստել է 1 ժամ առանց ոտքի կանգնելու և ոչ մի առավոտյան մարմնամարզություն դա չի կոմպենսացնի։ Նույնիսկ եթե մարզվել եք 1 ժամ առավոտյան, իսկ հետո նստել եք 6 ժամ առանց ընդմիջումների, մկանային աճի գեները անջատված են։ Պատկերացրեք կրակ բուխարիում, եթե փայտեր գցեք քիչ-քիչ յուրաքանչյուր կես ժամը մեկ, կրակը վառվում է հավասարաչափ ամբողջ օրը։ Եթե գցեք ամբողջ փայտը միանգամից առավոտյան, վառ բռնկում կես ժամով, հետո ցուրտ մինչև երեկո։ Մկաններն աշխատում են նույն կերպ։ Նրանց պետք է մշտական մեղմ խթանում, այլ ոչ թե հազվադեպ ինտենսիվ պոռթկումներ։ Ինչ անել։ Ոտքի կանգնել յուրաքանչյուր 30-40 րոպեն մեկ։ Ոչ թե վարժությունների համար, պարզապես ոտքի կանգնել, մի քանի քայլ անել, վերադառնալ։ Մկանները ազդանշան կստանան, մենք պետք ենք, գեները կմիանան, վերականգնման գործընթացները կգործարկվեն։ Եկեք ամփոփենք երկրորդ արդյունքը։ 2 ռիթմ, 2 սկզբունք։ Ցիրկադային ռիթմ։ Առավոտյան մեղմ, ցերեկը ավելի ակտիվ, երեկոյան նովից մեղմ։ Ոչ մի ինտենսիվ ծանրաբեռնվածություն արթնանալուց հետո առաջին 2 ժամվա ընթացքում։ Պոստուրալ ռիթմ։ Փոխել մարմնի դիրքը յուրաքանչյուր 30-40 րոպեն մեկ։ 1 ժամ նստելը առանց ընդմիջման նվազեցնում է մկանային գեների ակտիվությունը 40%-ով։ Հիշեցիք։ Հիմա երրորդ ռիթմը։ Ստոպ։ Ոտքի կանգնեք հենց հիմա, եթե նստած եք։ Մի քանի քայլ արեք սենյակում, ձգվեք, խորը շունչ քաշեք, դուք նոր միացրիք ձեր մկանային գեները, անվճար 10 վայրկյանում առանց մարզասրահի և մարզչի։ Ահա թե որքան պարզ է դա։ Ռիթմ երրորդ, սննդային ռիթմ։ Մկանները կառուցվում են սպիտակուցից։ Սա գիտեն բոլորը։ Կերեք ավելի շատ սպիտակուց և մկանները կաճեն, այսպես են ասում մարզիչները։ Իրականում սպիտակուցի յուրացումը ուղղակիորեն կախված է նրանից, թե արդյոք դուք շարժվել եք ուտելուց առաջ, թե հետո։ Տորոնտոյի համալսարանի հետազոտությունը American Clinical Nutrition ամսագիր 2021 թվական։ 2 խումբ, նույն սնունդը, սպիտակուցի նույն քանակը, բայց մի խումբը թեթև 10 րոպեանոց զբոսանք էր անում ուտելուց կես ժամ առաջ, մյուսը պարզապես նստում էր ուտելու։ Արդյունքը՝ խումբը, որը զբոսնում էր ուտելուց առաջ, սպիտակուցը յուրացնում էր 28%-ով ավելի լավ։ 28, նույն սնունդը, նույն սպիտակուցը, բայց մկանները ստանում էին գրեթե 1/3-ով ավելի շատ կառուցողական նյութեր։ Ինչու՞։ Շարժումը ուտելուց առաջ բարձրացնում է մկանների զգայունությունը ինսուլինի նկատմամբ։ Ինսուլինը ամինաթթուների տրանսպորտային համակարգ է։ Այն հասցնում է կառուցողական բլոկները արյանից ուղիղ մկանային բջիջներ։ Եթե զգայունությունը ցածր է, իսկ այն ցածր է երկար նստելուց հետո, ամինաթթուները գնում են ուր պատահի, միայն ոչ մկաններ։ Եթե այն բարձր է, իսկ այն բարձր է շարժումից հետո, մկանները ստանում են այն ամենը, ինչ պետք է։
Հիշեք հովիվներին, նրանք արթնանում էին, թեթև նախաճաշում էին, գնում էին սարեր, մի քանի ժամ քայլ, հետո ճաշ, նորից քայլ, հետո ընթրիք, յուրաքանչյուր սննդի ընդունմանը նախորդում էր շարժումը։ Նրանց սննդային ռիթմը իդեալականորեն սինխրոնիզացված էր ակտիվության հետ։ Իսկ ժամանակակից մարդը արթնանում է միանգամից նախաճաշ, նստում է մինչև ճաշ, ճաշում է սեղանի շուրջ, պառկում է ընթրիքից առաջ, ընթրում է բազմոցին։ Սննդից սպիտակուցը վատ է յուրացվում, մկանները քաղցում են անգամ առատ ուտելիքի դեպքում։ Հիշեք ձեր երեկվա օրը։ Նախաճաշից առաջ դուք շարժվել եք, թե միանգամից նստել եք ուտելու։ Ճաշից առաջ եղել է զբոսանք, ընթրիքից առաջ գոնե քայլել եք բնակարանում։ Եթե շարժում չի եղել, ձեր մկանները ստացել են կերած սպիտակուցի միայն կեսը։ Եկեք ամփոփենք երրորդ արդյունքը։ Բոլոր 3 ռիթմերը։ Առաջինը՝ ցիրկադային։ Առավոտյան մեղմ, ցերեկը ավելի ակտիվ, երեկոյան նորից մեղմ։ Երկրորդը՝ պոստուրալ։ Փոխել դիրքը յուրաքանչյուր 30-40 րոպեն մեկ։ Երրորդը՝ սննդային։ Շարժվել ուտելուց առաջ սպիտակուցի ավելի լավ յուրացման համար։ 3 ռիթմ, 3 բանալի մկանների պահպանման համար։ Սարդինյացի հովիվների 3 գաղտնիք։ Հիմա վերադառնանք Անահիտ Պետրոսյանին։ Հիշում եք, նա կորցրել էր մկանների 11%-ը 2 տարվա ընթացքում, ամեն օր մարմնամարզություն անելով։ Եկեք նայենք նրա կյանքին 3 ռիթմերի պրիզմայով։ Առավոտ, վերկաց 7-ին։ Միանգամից ինտենսիվ մարմնամարզություն 30 րոպե։ Կքանիստեր, կռացումներ, ճոճումներ կորտիզոլի պիկի ժամանակ։ Ցիրկադային ռիթմը խախտված է ամբողջությամբ։ Օր։ Մարմնամարզությունից հետո նա համարում էր պարտքը կատարված։ Նստում էր, կարդում էր, գործում էր, հեռուստացույց էր նայում։ 6-8 ժամ գործնականում առանց շարժման։ Պոստուրալ ռիթմը քանդված է։ Ուտելիք։ Նախաճաշում էր միանգամից մարմնամարզությունից հետո։ Օրգանիզմը ստրեսի մեջ է։ Ճաշում էր բազմաժամյան նստելուց հետո։ Զգայունությունը ինսուլինի նկատմամբ մինիմումի վրա է։ Ընտրում էր հեռուստացույցի առաջ։ Սննդային ռիթմը բացակայում է։ Բոլոր 3 ռիթմերը խախտված են, բոլորը։ Ընդ որում նա իրեն համարում էր ակտիվ մարդ։ Ինչ մենք փոխեցինք։ Առաջին ռիթմ։ Ինտենսիվ մարմնամարզության փոխարեն մեղմ ձգումներ անկողնում 5 րոպե։ Դանդաղ վերկաց, թեթև զբոսանք մինչև հացի փուռ 15 րոպեանոց հանգիստ քայլք։ Ոչ մի կքանիստ։ Եթե ուզում էր ակտիվություն, ճաշից հետո։ Աշխատանք այգում, աստիճաններով բարձրանալ, զբոսանք արագ տեմպով ժամը 12-ի և 15-ի միջև։ Երկրորդ ռիթմ։ Հեռախոսի ժամաչափ յուրաքանչյուր 30 րոպեն մեկ։ Զանգում է, ոտքի է կանգնում, քայլում է բնակարանում, վերադառնում է։ 3 րոպե, բայց կանոնավոր։ Օրվա ընթացքում 40-50 դիրքի փոփոխություն, նախկին 10-ի և 15-ի փոխարեն։ Երրորդ ռիթմ։ Ուտելուց 20-30 րոպե առաջ կարճ զբոսանք։ Նախաճաշից առաջ մինչև հացի փուռ։ Ճաշից առաջ մի քանի պտույտ բնակարանում։ Ընթրիքից առաջ հարևանուհու շան հետ տան շուրջը։ 6 ամիս անց արդյունքը։ Մկանային զանգվածն աճեց 4%-ով, բռնելու ուժը 22%-ով։ Նա բարձրանում է երրորդ հարկ առանց հևոցի, տանում է պայուսակները առանց դողի։ Իրեն ավելի վստահ է զգում և ընդ որում ոչ մի կքանից, ոչ մի ոտքի ճոճում, ոչինչ հին մարմնամարզությունից։ Նա ինձ ասաց. «Բժիշկ, ես ամբողջ կյանքում մտածում էի, որ պետք է դիմանալ և հաղթահարել, բայց պարզվեց, որ պետք է պարզապես այլ կերպ ապրել, ոչ թե վարժություններ անել, այլ շարժվել, ոչ թե հաղթահարել, այլ հետևել ռիթմերին»։ Ստոպ։ Սեղմեք բռունցքը, ամուր պահեք, 5 վայրկյան։ 1, 2, 3, 4, 5։ Բացեք։ Սա ձեր մարմինն է։ Այն կարողանում է լինել ուժեղ ցանկացած տարիքում, նրան պետք է միայն օգնել։ Հիմա 15 կոնկրետ փոփոխություններ, 5-ը յուրաքանչյուր ռիթմի համար։ Սա վարժություն չէ, սա ապրելակերպի փոփոխություն է։ Առաջին ռիթմ՝ ցիրկադային։ 5 փոփոխություն։ Փոփոխություն առաջին՝ մեղմ արթնացում։ Միանգամից մի վերկացեք, պառկեք 3-5 րոպե։ Ձգվեք դանդաղ, շարժեք մատները, թույլ տվեք մարմնին արթնանալ աստիճանաբար։
Փոփոխություն երկրորդ։ Ոչ մի ինտենսիվ վարժություն մինչև կեսօր։ Փոխարինեք մարմնամարզությունը թեթև զբոսանքով 10-15 րոպե, առանց քրտինքի եւ արագացած շնչառության։ Փոփոխություն երրորդ։ Ակտիվության պիկը ճաշից հետո։ Ժամը 12-ի եւ 18-ի միջև։ Աստիճաններով բարձրանալը, աշխատանքը այգում, ակտիվ զբոսանք։ Փոփոխություն չորրորդ։ Երեկոյան դանդաղում։ Քնելուց 2-3 ժամ առաջ թուլացման ռեժիմ, թեթև ձգումներ, հանգիստ քայլք։ Փոփոխություն 5-րդ։ Լույսը որպես կարգավորիչ։ Առավոտյան բնական լույսի տակ առաջին 30 րոպեներին, երեկոյան մթնեցրեք լույսը քնելուց 1 ժամ առաջ։ Երկրորդ ռիթմ։ Պոստուրալ։ 5 փոփոխություն։ Փոփոխություն 6-րդ։ Ժամաչափ յուրաքանչյուր 30 րոպեն 1, զանգում է, ոտքի եք կանգնում, քայլում եք մի քանի քայլ, վերադառնում եք, 2-3 րոպե։ Փոփոխություն 7-րդ։ Կանգնած զբաղմունքներ։ Կարդացեք, խոսեք հեռախոսով, նայեք պլանշետը ոտքի կանգնած գոնե ժամանակի մի մասը։ Փոփոխություն 8-րդ։ Տարբեր տեղեր տարբեր գործերի համար։ Կարդացեք մի տեղում, թեյ խմեք մեկ այլ տեղում, հեռուստացույց դիտեք երրորդում, սա ստիպում է տեղափոխվել տեղից տեղ։ Փոփոխություն 9-րդ։ Մանր գործեր ձեր իսկ ոտքերով։ Վահնակի փոխարեն մոտեցեք հեռուստացույցին, խնդրելու փոխարեն ինքներդ բերեք։ Փոփոխություն 10-րդ։ 5 րոպեանոց զբոսանք յուրաքանչյուր 1 ժամ նստելուց հետո, բնակարանու միջանցքով բակում։ Երրորդ ռիթմ՝ սնունդային։ 5 փոփոխություն։ Փոփոխություն 11-րդ։ Զբոսանք նախաճաշից առաջ, 5-10 րոպե, հետո նստեք ուտելու։ Փոփոխություն 12-րդ։ Շարժում յուրաքանչյուր սննդի ընդունման առաջ, ոչ միայն նախաճաշ, ճաշ եւ ընթրեք նույնպես։ Փոփոխություն 13-րդ։ Սպիտակուցող օրը 3 անգամ, ոչ միայն ընթրեքին։ Նախաճաշ ձվով կամ կաթնաշոռով, ճաշ ձկնով կամ հավով, ընթրիք մսով կամ պանրով։ Փոփոխություն 14-րդ։ Դանդաղ ուտել։ Ծանակ յուրաքանչյուր կտորը 15-20 անգամ, ճաշը մինիմում 20 րոպե։ Փոփոխություն 15-րդ։ Վերջին ընդունումը քնելուց 3 ժամ առաջ, որպեսզի գիշերը օրգանիզմը զբաղվի մկանների վերականգնումամբ, այլ ոչ թե մարսողությամբ։ Եկեք ամփոփենք 4-րդ արդյունքը։ 15 փոփոխություն, 3 խումբ։ Ցիրկադյան ռիթմ։ Մեղմ արթնացուն, ոչ մի ծանրաբեռնվածություն մինչև կեսօր, ակտիվության պիկը ճաշից հետո, երեկոյան դանդաղում։ Լույսը որպես կարգավորիչ։ Պոստուրալ ռիթմ։ Ժամաչափ յուրաքանչյուր 30 րոպեն 1, կանգնած զբաղմունքներ, տարբեր տեղեր տարբեր գործերի համար, մանր գործեր սեփական ոտքերով։ Զբոսանք յուրաքանչյուր 1 ժամից հետո։ Սննդային ռիթմ։ Զբոսանք նախաճաշից առաջ, շարժում յուրաքանչյուր ուտելիքից առաջ, սպիտակուց օրը 3 անգամ, դանդաղ սնունդ։ Վերջին ընդունումը քնելուց 3 ժամ առաջ։ Ստոպ։ Վերցրեք հեռախոսը կամ թուղթը հենց հիմա։ Ընտրեք 3 փոփոխություն, մեկական յուրաքանչյուր ռիթմից։ Ամենապարզերը ձեզ համար, գրի առեք, սկսեք վառը։ 2 շաբաթ անց ավելացրեք եւս 3-ը։ Աստիճանաբար ամբողջ կյանքը կնմանվի սարդինյացի հովվի կյանքին։ Եվս մեկ պատմություն։ Արմեն Հարությունյան, անունը փոխված է, 72 տարեկան։ Նախկին ինժեներ։ Թոշակից հետո գրանցվել է լողավազան, լողում էր շաբաթը 3 անգամ, մեկական ժամ։ Լրջորեն, ջանասիրությամբ։ Իրեն շատ ակտիվ էր համարում։ 2 տարի անց թուլություն ոտքերում, դող ձեռքերում, ընդհանուր հոգնածություն։ Չափեցինք մկանային զանգվածը, կորցրել էր 9%։ Չնայած նրան, որ լողում էր շաբաթը 3 անգամ։ Ես հարցրի, իսկ ինչ եք անում մնացած օրերին։ Նա պատասխանեց. հանգստանում եմ, նստում եմ, կարդում եմ, օնլայն շախմատ եմ խաղում։ Իսկ երբ գնում եք լողավազան, մեքենայով եք գնում, որպեսի ուժերը խնայեք, ահա թե որտեղ է խնդիրը։ 3 ժամ ինտենսիվ լող շաբաթական եւ 160 ժամ նստել, հարաբերակցությունը 150-ի, բոլոր 3 ռիթմերը խախտված են։ Մենք փոխեցինք մոտեցումը։ Լողավազան շաբաթը 2 անգամ 40 րոպեով օրվա երկրորդ կեսին։ Մնացած ժամանակ հաճախակի մանր շարժումներ տանը, ժամաչափ,
յուրաքանչյուր 30 րոպեն 1, զբոսանքներ մինչև լողավազան ոտքով մեքենայի փոխարեն, զբոսանք յուրաքանչյուր ուտելուց առաջ։ 8 ամիս անց մկանային զանգվածն աճեց 6%-ով, ավելի շատ, քան կորցրել էր 2 տարվա ինտենսիվ մարզումների ընթացքում։ Նա ասաց. «Ես ամբողջ կյանքում մտածում էի որպես ինժեներ, ավելի շատ ծանրաբեռնվածություն, ավելի շատ արդյունք, բայց պարզվեց, օրգանիզմը աշխատում է այլ կերպ։ Նրան պետք չեն ոչ թե պիկային ծանրաբեռնվածություններ, այլ մշտական մեղմ աշխատանք»։ Եկեք ամփոփենք վերջնական արդյունքը։ Առաջին. Սարդինիացի հովիվի պարադոքսը։ 92-ամյա հովիվները պահպանում են մկանները ավելի լավ, քան քաղաքաբնակ թոշակառուները ամենօրյա մարզամարզությամբ, որովհետև բանը վարժությունների մեջ չէ, այլ ռիթմերի։ Երկրորդ. առավոտյան մարզամարզությունը կարող է քայքայել մկանները 34%-ով ավելի արագ։ Սա ապացուցված է Գլազգոյի համալսարանի հետազոտությամբ։ Երրորդ. բնական շարժման 3 ռիթմ։ Ցիրկադայն, առավոտյան մեղմ, ցերեկը ավելի ակտիվ։ Պոստուրալ, փոխել դիրքը յուրաքանչյուր 30 րոպեն 1, սննդային, շարժվել ուտելուց առաջ։ 4. 15 կոնկրետ փոփոխություն, 5-ական յուրաքանչյուր ռիթմի համար, առանց մարզասրահի, առանց մարշչի, առանց սարքավորումների։ Հիշում եք Անահիտ Պետրոսյանին, 6 ամիս անց +4% մկանային զանգված 64 տարեկանում, առանց որևէ կքանիստի։ Հիշում եք Արմեն Հարությունյանին, +6% 8 ամսում, ընդ որում կրճատելով լողը 2 անգամ։ Դուք կարող եք ստեղծել նույն արդյունքը ձեր բնակարանում ձեր իսկ ուժերով։ Հաջորդ տեսանյութում ես կպատմեմ 5 մթերքի մասին, որոնք մեծամասնությունը համարում է մկանների համար օգտակար, բայց որոնք իրականում քայքայում են դրանք։ Մեկը կա գրեթե յուրաքանչյուրի սառնարանում։ Բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք։ Եթե այս տեսանյութը շուռ տվեց ձեր պատկերացումները, դրեք լայք, սա ազդանշան է ալգորիթմին ցույց տալ սա ուրիշներին, մարդկանց, ովքեր անում են նույն սխալը, ովքեր մարզվում են ամեն օր և կորցնում մկանները, և ուղարկեք նրանց, ովքեր առավոտյան մարզամարզություն են անում, ձեր ծնողներին, թոշակի անցած ընկերներին։ Նրանք մտածում են, որ ճիշտ են անում, նրանք աշխատում են, բայց կարող են իրենք վատություն անել։ Մեր ալիքում արդեն ավելի քան 700,000 մարդ կա, ովքեր մտածում են ոչ ստանդարտ, ովքեր փնտրում են ոչ թե պոպուլյար պատասխաններ, այլ ճիշտ պատասխաններ։ Միացեք։ Ուժը վարժությունների մեջ չէ, ուժը ապրելակերպի մեջ է, և դուք հիմա գիտեք, թե ինչպիսին պետք է այն լինի։ Պահպանեք ձեր մկանները, շարժվեք ճիշտ ռիթմերով, մինչև հանդիպում հաջորդ տեսանյութում։